ոչ բարով մեր վարչապետը ես մեծ գովեստերի հաստենի ես որ արել ասում եմ որ մոտավորապես միտքն եմ ասում բառացի չկրկնեմ բայց աշխարհը չի տեսել որ երբևէ արցախը արցախը չի ասում տական գախր Ղարաբաղը ադրբեջանի կազմում չլինի բայց կան փաստեր ու ես դա բազում անգամներ ներկայացրել եմ ադրբեջան ասում մենք առաջին հանրապետության իրավահաջորդն ենք իրենց Դեմոլ իրավահաջորդեք 20 թվականին ձեր արդեն երբ դուք վերջանում եք այդ ժամանակ արձանագրված են Հայաստանի սահմանները։ Ի վերջո եղել են սկզբունքներ սահմանների ճշգրտման։ Դրան երբեք հղում չկատարեցեք միջազգային իրավունքի հիման վրա ազգերի լիգայի անդամ պետությունները դիրքորոշումներ են ունեցել։ Էնպես որ Արցախի վերաբերյալ այդ հայտարարությունը ես նախ ստրատեգիական իմաստով ասացի բարոյ հոգեբանական քաղաքական հոգեբանական տեսակետից որ եթե ողորմելի ես ամենտեղից ողորմելի նայում ես կողքիններ այդ ինչ կասեն ու դու ձգտում ես հաճոյանալ բայց դա դառնում է քաղաքական եթե իհարկե դա դառնում է մեր քաղաքական կյանքի մի մասը բայց մյուս կողմից գանք հիմա կոնկրետ այս Նիկոլ Չիկին այս փոքրիկ լպիրշի որ առաջին օրերին ասում էր որ ես ժողովրդից գախտի ոչինչ չեմ անի Հետո ժողովրդից գաղտնի իրար հետևից ստորպա համաձայնագրեր եք ընկում կամ իբր բանավոր պայմանով ես գժությունը ես զարմանում եմ դրա կողքի մարդիկ ինչ մարդ են անասունները դրանք են որ Նիկոլի կողքին կանգնում են ասում եմ ես բանավոր պայմանավորվածություն են ձեռք բերել իմ գրասենյակում հայ իմ գրասենյակում աշխատանքների ժամանակ բանավոր ոչինչ չկար ամեն ինչ պիտի գրանցվեր որտեղ դա ինստիտուտ է պետությունը ինստիտուտ է այդ տխմար դու ինչ իրավունք ունես միջազգային միջպետական հարաբերություններում բանավոր բան խոսել երբ քո ամեն խոսքը ենթակա է հաստատման